Սիրելի հայ ժողովուրդ, հարգելի լոռեցիներ, Լոռու մարզում գործող կրթօջախների սիրելի ներկայացուցիչներ, ուսանողներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի համար այս տարին խորհրդանշական էր։ Մենք բազմաթիվ հաջողություններով ու ձեռքբերումներով տոնեցինք հարազատ կրթօջախի տասնամյակը։ Կրթօջախ, որի գործունեությունը հիրավի չափազանց կարևոր է 100-ից ավելի գյուղական համայնք ունեցող մեր մարզի համար։ Մաղթում եմ, որ ինչպես մեր, այնպես էլ մարզի մյուս կրթօջախներում ու բոլոր այլ հաստատություններում 2017-ին բազմապատկվեն հաջողությունները, մեր երկրում տիրեն խաղաղությունն ու բարօրությունը։ Մեկ անգամ էլ շնորհավորելով, ցանկանում եմ բոլորիս առողջություն և անսպառ ուժ ու եռանդ։ Թող գալիք տարին բարեբեր լինի բոլոր առումներով։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Լոռու մարզի հարգելի բնակիչներ, սիրելի հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ 2016 թվականը ամփոփում ենք բազմաթիվ ձեռքբերումներով։ Այս տարի էլ մարզի գյուղատնտեսության ոլորտում գրանցեցինք մի շարք հաջողություններ, իսկ օրակարգային խնդիրների համար փորձում ենք օր առաջ գտնել լուծումներ, որպեսզի գալիք տարում կրկնապատկենք այդ հաջողությունները։ Մաղթում եմ, որ 2017 թվականը ինչպես գյուղատնտեսության, այնպես էլ բոլոր ոլորտների համար լինի հաջողակ ու ձեռքբերումներով առած տարի։ Եվ այդ ամենը խաղաղ երկնքի տակ, թող առողջությունն ու սերը լինեն բոլորի սուղեկիցները։ Եվս մեկ անգամ շնորհավորելով այս գեղեցիկ տոների կապակցությամբ ցանկանում եմ նաև ամանորյա բարձր տրամադրություն ու լավատեսություն ինչպես այս օրերին, այնպես էլ ողջ տարվա ընթացքում։ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյան։ Սիրելի երիտասարդներ, հարգելի համակարգախոսներ, հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Այսօր մեր երիտասարդական կազմակերպության բազմաթիվ տղաներ իրենց պարտքն են կատարում հսկելով Հայաստանի սահմաններն ու բոլորիս խաղաղությունը։ Ուստի առաջին հերթին մաղթում եմ, որ մեր բոլոր զինվորները լինեն առողջ ու բարով վերադառնան իրենց տները։ Մենք առաջին հերթին նրանց ենք պարտական մեր բոլոր հաջողությունների խաղաղ ապրելու և արարելու համար։ Թող 2017 թվականը լինի երջանկության, վերելքների ու հաջողության տարի։ Խոսքս ուղղելով երիտասարդությանը, ուզում եմ ցանկանալ բազմաթիվ նոր ծրագրեր ու գաղափարներ։ Եվս մեկ անգամ շնորհավոր Ամանոր, եղեք հաջողակ։ Լոռու մարզպետի օգնական Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզի երիտասարդական կազմակերպության նախագահ Արման Սարգսյան։ Սիրելի հայրենակիցներ, ավարտին է մոտենում 2016 թվականը։ Անցնող տարում կայացան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, ինչի արդյունքում ես կրկին շահեցի Տաշիրցիների վստահության քվեն, որն իհարկե անչափ պարտավորեցնող է և ստիպում է աշխատել առավել թափանցիկ գործելաոճով և հաշվետվողականությամբ։ Տարին մեզ համար նշանավորվեց համայնքում իրականացրած մի շարք ձեռքբերումներով, մասնավորապես պետք է նշել բարեկարգման և կանաչապատման աշխատանքները, լուսավորության ցանցի ընդլայնումը։ Տաշիր քաղաքի մեծագույն նվաճումը եղավ Տաշիր հիմնադրամի կողմից քաղաքային հրապարակի և Ջահուկյան փողոցի քայլուղու հիմնանորոգումը, ավարտվեց մանկապարտեզի կառուցումը։ Քաղաքի փոքրիկների համար մեծ ուրախություն էր Game Zone խաղասրահը, մեծ ձեռքբերում էր նաև հրապարակում գտնվող նախկին գործադիր կոմիտեի շենքի հիմնանորոգման ծրագրի հաստատումը, որը կծառայի որպես երեխաների զբաղվածության և համալիր սոցիալական ծառայությունների կենտրոն։ Այս տարի նույնպես պատշաճ ձևով նշվեցին պետական տոներն ու համակաղակային տոնակատարությունները։ Սիրելի տաշիրցիներ, բոլորս ենք գիտակցում, որ մեր քաղաքում շատ անելիքներ կան, ուստի մաղթում ենք, որպեսի գալիք տարին բարեբեր լինի նորանոր ծրագրերի և նպատակների իրականացման առումով, ինչն էլ նպաստի արտագաղթի վերացմանը և օտար ափերից մեր հայրենակիցների տունդարձին։ Հարգելի հայրենակիցներ, այս տարին փորձության տարի եղավ բոլորիս համար, թե ապրիլյան քարոզարի բախումների ժամանակ և թե նրանից առաջ և հետո։ Մեր զինվորները իրենց արյան գնով անթապանց պահեցին մեր հայրենիքի սահմանները։ Մաղթում եմ խաղաղություն մեր երկրին, նաև մարդկությանը, ցանկանում ողջախոհություն, որպեսի մեր մոլորակի վրա վերանան պատերազմածին բոլոր օջախները։ Ամանորի նախաշեմին իմ շնորհավորանքներն եմ ուղղում մեր ողջ ժողովրդին, բոլորիս քաջություն, երազանքների իրականացում։
Թող տիրոջ աճը մեր ազգին զորավիկ լինի եւ ամանորը ձեր օջախներին ուրախություն, սեր ու բարարություն բերի։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյան։ Սկսեցինք հարգելի ուսուցիչներ, մենք գտնվում ենք Տաշիրի հիվանդանոցային համալիրում, որտեղ գտնվում է ծննդատուն։ Այս քաղաքում ևս լույս աշխարհ է եկել փոքրիկ, փոքրիկին դեռ կանրադառնանք, մինչ այդ ժամը ինչպես է տրամադրությունը Տաշիրում։ Իմ տրամադրությունը միշտ բարձր է, մանավանդ որ մենք ամանորին աշխատում ենք ու բավականին հետաքրքիր բան ենք մտածել։ Այս տարի երևի ավելի ջերմ ու ավելի լավ ենք սկսելու, որովհետև ծնունդները միշտ երկարություն են բերում ընտանիքներ, իսկ մենք տեսնում ենք առաջին ծնունդները այս տարվա։ Շնորհակալ եմ, որ հասել ենք Տաշիր, սպասում ենք բալիկի լույս աշխարհ գալուն, հուսով եմ, որ առողջ բալիկ կստանվի ու մենք կարողանանք շնորհավորել մի բաժակ խմել և ամանորը նույնպես շնորհավորել բալիկի ու մամային։ Շատ բարի, հարգելի ուսուցիչներ, ինձ ձեռքում դուք տեսնում եք մեր խմիչքը, բաժակները, հետևաբար մենք լիովին պատրաստ ենք դիմավորել ինչպես բժշկին, այնպես էլ փոքրիկին, այնպես էլ նրա այն հարազատներին, ովքեր եկել են և սպասում են, որ իրենց բալիկը լույս աշխարհ գա։ Տեսնենք Տաշիրում ով է ծնվել, ուսեմ բժիշկը շուտով մեզ կմոտենա և այդ ամենը մեզ կասի։ Իսկ մենք ունենք, ինչպես նշեցինք, շատ բարձր տրամադրություն, որովհետև ամանոր է, որովհետև մենք սկսել ենք մի նախագիծ, որը ձեզ է ներկայացնում 2017 թվականի առաջին ծնունդները։ Սա իհարկե ինքնանպատակ չէ, մենք այսպիսով ուզում ենք, որ 2017 թվականին մեր մարզում և ոչ միայն մեր մարզում, այլև հանրապետությունում շատ փոքրիկներ լույս աշխարհ գան։ Դե միասին սպասենք, թե երբ կմոտենա մեզ բժիշկը և ինչ լուր կհայտնի, որն էլ մենք պատրաստում ենք հայտնել արդեն ընտանիքի հարազատներին։ Բայց ասեմ քեզ, որ շատ դժվար է սպասել, ես պատկերացնում եմ, երբ որ սպասում ես, ու բժիշկը դեռ դուրս չի գալիս, հետաքրքիր է, երբ է դուրս գալու, ինչ է ասել ողովը ծառայել։ Բայց նա անպայման, ահա, եւ հարգելի ուսուցիչներ, մենք տեսնում ենք, հավանաբար ոչ էլ Շնորհավոր բժիշկ ջան, ինչ ունենք։ Նախ պետք է խնդրեմ ներկայանաք, որից հետո պատմեք, ով է լույս աշխարհ եկել, աղջիկ է, տղա է, անուն ինչ է, ով է մայրիկը։ Դումնիկյան Աշոտ Արամի, աշխատում Տաշիրի բժշկական կենտրոնում որպես մանկաբարձ գինեկոլոգ։ Ունեցել ենք ծննդաբերություն, նորմալ ծննդաբերություն, ծնվել է աղջիկ, ըստ մորթոսկերի աղջկա անունը լինելու է Մարիա, կնքել են Մարիա անունը, իր խոսքով դա իր սիրելի անունն է։ Քաշը 2900 գրամ, հասակը 49 սանտիմետր, ամեն ինչ նորմալ է։ Եվ մամայի մոտ, եվ բալիկի։ Իհարկե։ Այսինքն մենք կարող ենք արդեն ուրախացնել բարեկամներին։ Դե եթե դա միասին անենք, հարգելի ուսուցիչներ, մենք հիմա պատրաստվում ենք այն կողմում սպասող հարազատներին ներս հրավիրել և հայտնել լուրը, դուք մնացեք մեզ հետ։ Բարև ձեզ, դուք ծնունդ եք սպասում հավանաբար, համեցեք ներս։ Ձեր աչքը լույս լինի, աղջիկ եք Ներվոսին դուք հայրիք մեկ։ Չէ, ես կենքը հայրիք։ Կենք հայրիք եք դուք։ Հավորիք ինը, շատ բարի, շատ հետաքրքիր է, որ դուք եք սպասում ծնունդին։ Ես պիտի խնդրեմ հենց դուք բացեք մեր խմիչքը, սա ձեզ։ Ահա, մենք շնորհավորում ենք ձեզ իհարկե, մաղթում ենք, որ առողջ բալիկ լինի, շատ ուրախ ենք, որ աղջիկ եք լույս աշխարհ եկել, որովհետև վերջերս պտղի սերով պայմանավորված ծառայության ընդհատումները շատ ացել են և շատ ուրախ ենք, որ դուք պատրաստում եք այդ աղջիկան պահել և համոզված եմ, որ նա ձեզ շատ հաջողություններ է բերում և հպարտանալու շատ առիթներ է տալու։ Ահա և… Ուրախ ենք աղջիկ ունեցել, շատ հաճելի է։ Ահա, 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 մենք սկսում ենք խմել, շուտով կարթենք, որովհետև այսօր ամբողջ օրը ծնունդները գործում, ինչպես մեր բժիշկները։ Մանավանդ սպասելը շատ դժվար է։ Իսկ բալիկ առաջինն է, այո։ Այո։ Այսինքն առաջնակին ենք։ Այո։ Շատ բնական։ Տատրեք ինձ, հետցեք, բաժակները։
Ձեզ մաղթում ենք ևս երկու դալիկ, եթե ուզում եք ավելի շատ։ Ավելի շատ։ Ավելի շատ։ Շնորհակալություն։ Անունը կհիշեցնեք։ Մարիա։ Մարիա, հայրենի ուստադիտողներ, մեզ մոտ Տաշիրի բժշկական կենտրոնում լույս աշխարհի եկել Մարիան, մենք պատրաստվում ենք գնալ նրա մոտ, ևս մեկ անգամ շնորհավորում ենք ինչպես այս ընտանիքին, այնպես էլ բոլոր տաշիրցիներին և առհասարակ բոլոր նրանց, ովքեր այս օրերին մայրանում են և այս օրերին լույս աշխարհին բերում փոքրիկներ, ովքեր մեր ապագան են։ Շնորհավոր։ Շնորհակալություն, որ առողջ և անփորձանք մեր մայրիկը լույս աշխարհը բերել։ Տոներին անպայման։ Դե հավարաբար ձեզ թույլ չեմ տալիս բալիկան տեսնել, մենք ասում ենք ցտեսություն և մենք գնահատենք նույնպես տեսնենք։ Ոչինչ, մի քիչ ուրիշ սպասեք հավանաբար։ Ոչինչ։ Ցանկանում ենք նման բալիկներ շատ լինեն, առողջ լինեն, երջանիկ։ Ցանկացած հայ ընտանիքում շատ բալիկներ, նմանապես և ուրախություն, կանաչ ճանապարհ բալիկների առաջ։ Մեր երկրին է խաղաղություն։ Շնորհավորություն։ Ինչ փոխանցեք ձեր բալիկին։ Պաչիկներ, շատ։ Մնացածը մենք նացինք, հավանաբար այս սենյակում պետք է գտնենք մեր փոքրիկին։ Եթե արդեն տեղում է։ Կարելի է։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ, շնորհավորում եմ բարոյի երաժշտական կենտրոնի ղեկավարին։ Հայգելի ուստադ տողներ, փաստորեն ինչ բժիշկը մեզ ներկայացնում էր մանդրամասները, մենք տեսնում ենք ծննդատան տնօրենին հավանաբար, այդպես է ձեր ծնունդը անցել է շատ նորմալ եղանակով, ծնվել է առողջ հասուն աղջիկ, մայրը իրեն զգում է շատ բավարար, շատ լավ, դրա համար լավ եք։ Ու տրամադրությունը նախա տոնյան օրերին բարձր է, սա մեր տրամադրությունը որպես բժիշկների ավելի շատ է բարձրացնում։ Շատ բալ։ Դե շնորհավորանքի խոսք ունեք արդյոք ինչպես տաշիրցիներին, այնպես էլ առհասարակ հայ ազգին, ինչ եք մաղթում այս տարի։ Իհարկե ունեմ։ Ես մեր հայ ազգին ու մեր տաշիրի բնակչությանը ցանկանում եմ առողջություն, ցանկանում եմ, որ գալիք ամանորը բերի միայն առողջություն, հաջողություն, լավն ու բարին, որ ինչ նպատակներ ունեն, ինչ երազանքներ ունեն, թող կատարվի 2017 թվականին։ Շատ շնորհակալ եմ ձեզանից և վերջապես բայց ձեզ։ Ձյանա, որպես իգական սեր ներկայացուցիչ դուսերը դու ավելի կարևոր հարցեր ունես նրան։ Ինչպես եք։ Շատ լավ։ Ձեր առաջին զգացողությունները երբոր ֆուտուրիկին տեսակ։ Անբացատրելի զգացողություններ են դրան։ Մենք իմացանք, որ ձեր առաջնեք նա, ինչ այո ձեր բարեկամները այնտեղ սպասում են, մենք ասինք, որ առաջինն ենք տեսնելու, ձեր բաճիկներ են փոխանցել։ Ֆուտուրիկին ենք մենք առաջին տեսնում, ոչ միայն մեկ, նաև Ֆորտունայի հեռուստաընկերության հեռուստադիտողներն են տեսնում։ Հրաշալի բալիկ է, բայց շատ փոքր։ Մենք եկել ենք ոչ միայն ձեզ շնորհավորելու, այլ նաև ձեզ համար բավականին լավ ակնկալ ունենք այս տարի Եռակողմ համագործակցության արդյունքում մեր թիրախում են այն մայրերը, որոնք որ լույս աշխարհ են բերում փոքրիկների, որոնք վաղվա մեր օրն են։ Մենք ամանորը սկսում ենք ձեզ հետ, ձեր փոքրիկների հետ ու համոզված ենք, որ տարին բարի է լինելու, հաջողակ է լինելու ու բոլոր տեսակի դժվարությունները մնալու են 16 թվականին։ Հիմա մենք պետք է խաղարկենք։ Մինչև խաղարկությունը ես ձեզ տեղեկացնեմ, որ ձեզ համար անակնկալ կա Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից, մենք այն պարտադիր ձեզ կհանձնենք, նաև մենք ունենք հավատարիմ գործընկերներ, ովքեր բոլոր հետաքրքիր նախաձեռնություններին միանշանակ միանում են և նրանց նվերները ևս ամբողջությամբ այստեղ են, դուք պետք է, այսպես ասած, խաղարկության միջոցով որոշեք ձեր նվերը, որպեսզի ոչ դուք նեղանաք, ոչ էլ մենք նեղանանք։ Հիմա խնդրում եմ քաշեք կտրոններից մեկը։ Նավ ընտրեք։ Այդ մեկն է։ Մեզ մոտ նույնիսկ հրավառություն կա։ Այո, հրավառությանը ենք ականատես լինում, տվեք ես կընթերցեմ։
Ձեզ բաժին է ընկել լիդեր մանկական անհրաժեշտ ամենատարբեր իրերի խանութ սրահի նվերը եւ այդ նվերն է մեր օպերատորին ցույցեմ նկարահանել այս խադունոկը Ես գույներն էլ այո շատ լավ համընկնում են, շնորհավորում ենք, շատ գեղեցիկ նվեր է, համոզված եմ, որ ձեր փոքրիկին շատ դուր կգա, եթե նրան պարտադիր պետք կգա։ Եվ այստեղ ձեր տոնածանը կարող եք տեսնել։ Սա է Լոռու Մարզվետ Արթուր Նալբանդյանի կողմից է, որպեսզի երեխային երբ տուն տանեք ձեր տունը, զարդարի նոր տոնածանը և նոր փոքրիկը։ Եվ ինչ եք մաղթում արդեն մեր հեռուստադիտողներին, այն աղջիկներին, ովքեր դեռ չեն մայրացել, ինչ զգացողություն է սա, իմացանք, որ ձեր առաջնեկն է, արդյոք սա պատասխանատու է, արդյոք ինչ զգացողություններ ունեք, ինչ կպատմեք մեզ։ Ուրեմն բոլորին ցանկանում եմ, որ վայելեն այդ մայրական զգացմունքների խառը, պատասխանատվություն, հաճույք, ամեն ինչ կա դրա մեջ, բայց դա բացատրելի երևույթ է, դա պետք է ուղղակի ապրել։ Հնարավոր չի բարերով ինչ-որ բան բացատրել կամ հասկացել, որ մեկին ուղղակի պետք է ունենալ փոքրիկ, տեսնել, որ ինչ-որ հրեշտակ քեզ ժպտում է, հրեշտակային աչքերով նայում է քեզ ու պատրաստ է կյանքիդ յուրաքանչյուր վայրկյանը լցնել ուրախությամբ, երջանկությամբ։ Ես բոլորին մաղթում եմ, որ ունենան առողջ բալիկներ, կարողանան իրաց բալիկներին մեծացնել, ուրախացնել, ամեն ինչ անեն իրաց բալիկների համար, որ բալիկներն էլ իրանցով երջանիկ լինեն, իրենց ծնողներով։ 2017 թվականին մեր Հայաստանում ծնվեն շատ-շատ բալիկներ, մենք դրա կարիքն ունենք իսկապես։ Եվ այն, որ նոր տարվա ամենագլխավոր նվերն է, դա միանշանակ է։ Այսուհետև հավանաբար նոր տարին երկրորդ պլան է մղվելու եւ երեխայի ծնունդը դառնալու է ավելի կարևոր, ավելի նշանակալի ստոնձես համար։ Այնուամենայնիվ, հեշտ է նոր տարուն լինել հիվանդանոցում լույս աշխարհ բերել փոքրիկ։ Անկեղծ ասած, անձնակազմի շնորհիվ այդ ամեն ինչը շատ լավ անցել, իր անձնակազմը շատ հոյակապ մարդիկ են իրանք ու չես զգում, որ դու տանը չես գտնվում, ընտանիքի անդամների հետ չես ու կարելի ասել շատ հաճելի կլինի նոր տարին այստեղ դիմավորել։ Շատ բարի, շատ շնորհակալ ենք ձեզանից և մենք չենք պատրաստում ձեզ երկար խանգարել, ես խնդրում եւս մեկ անգամ մեր օպերատորին ֆիքսել փոքրիկի դեմքը, որովհետեւ նա պետք է կամ երկչուհի, կամ հաղորդավարուհի, կամ հաղորդավարուհի լավ բալիկ է լինելու, ես հավատում եմ, ես վստահ եմ եւ աստված նրան տա առողջություն, ձեզ էլ ուշ, որպեսզի նրան հասցնեք իր նպատակին։ Ձյանա, ինչ կասես, մենք Տաշիրում կարծես թե ավարտում ենք մեր առաքելությունը։ Ես չեմ ուզում ավարտել, ինձ շատ հաճելի է, ես փոքրիկի կողքը կարող եմ մնալ դեռ երկար, բայց քանի որ մենք դեռ պետք է գնանք ուրիշ մայրիկներին շնորհավորելու, ուրախացնելու ու նաև իրենց աչքները լույս ասելու, դրա համար մենք պետք է ուղևորվենք, ցանկանում ենք ձեզ բարի տարի ու առողջ բալիկ։ Շնորհակալ եմ շատ։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ, որ մայրացել եք։ Հայերեն ստատիտողներ եւս մեկ անգամ հիշեցնեմ, սա Տրոյա Կրեդոգովազդային գործակալության նախաձեռնությունն է, համագործակցությամբ Ֆորտունա Լոռու Մարզային հեռուստաընկերության եւ Լոռու Մարզպետարանի։ Այստեղ մեր ծննդկանին հաջողվեց շահել լիդեր մասնագիտացված խանութ սրահի նվերը, որի համար շնորհակալություն լիդեր խանութ սրահին, շնորհակալություն Արթուր Նալբանդյանին եւս նվերի համար, որը մենք հանձնեցինք մայրիկին, եւ մենք արդեն տեղափոխվում ենք մեկ այլ քաղաք, որտեղ կիմանաք կարճատև դադարից հետո։ Մնացեք մեզ հետ, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Լիդեր մանկական խանութ սրահում ամեն ինչ ձեր փոքրիկների համար։ Մահճակալ, օրորոցներ, սայլակներ, ավտոմեքենաներ ու գրասեղաններ և ոչ միայն։ Լիդեր շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Սիրելի լոռեցիներ, սրտան շնորհավորում եմ բոլորիս ամանորը և սուրբ ծնունդը, որը համարում եմ ընտանեկան տոն։ Եվ քանի որ մենք մի ընտանիք ենք, մենք պարտավոր ենք լինել միասնական, որովհետև լինելով միասնական, մենք իզուրում ենք հաղթահարել բոլոր խնդիրները։ Գալիք 2017 թվականին մեր անտառների պահպանությունը և զարգացումը ևս կլինի մեր աշխատանքի կարևորագույն ուղղությունը։ 2017 թվականին ես ցանկանում եմ բոլորիս առողջություն, հաջողություններ, միասնականություն և հաղթանակների տարի։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։
Հարգարժան լորեցիններ, հարգելի համակաղաքացիններ, հայրենակիցներ, սիրով ու 2017-ից բարորության սպասելիքներով շնորհավորում եմ նոր տարվա և Սուրբ ծննդյան տոների կապակցությամբ։ Տոներ, որոնք մեզ ստիպում են առաջին հերթին ինքներս մեր առջև հանդես գալ հաշվետվությամբ, լծվել լավատեսությամբ ու առավել մեծ պատրաստակամությամբ դիմավորել նոր տարին, որից ակնկալիքները շատ են։ Մաղթում եմ, որ դրանք հենց նոր տարում կյանք ստանան։ Ամենակարևորը, թող սահմանին խաղաղ լինի, լինենք առողջ, մնացած բոլոր ձեռքբերումների համար էլ թող Աստված բոլորիս ուժ ու եռանդ տա։ Թող 2017 թվականը լինի առատության, հաջողության, սիրո և բարեկեցության տարի բոլորիս համար։ Շնորհավոր նոր տարի, բարին մեր երկրին։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության ճարտարապետաշինարարական բաժնի պետ Ալեքսանդր Հարությունյան։